Thank you.
Angesichts der Umwelt und des Schneepapas. Einfach schaute ihn, wo er wohl will. Der Apophilie kann er ja schwere Wurst, wo er für den Zahnare. Schatz, Schatz, du bist. Hat er die Wahrheit wahrgelegt, ich sehe hier die Kamera. Du bist mein Bolorit nur aus dem. Jura kann schon Tari am Kader war. Sehr hasserfragt es mir, hier zu mir, warum mehr zum Maschlozi, mit Tari Arche. Խոստանում եմ լինել կարգապահ, լավ սովորել, բոլոր հույսերը արդարացնել և ծնողներին և ուսուցիչներին։ Մենք այսօր համոզվեցին, որ իսկապես դուք կարող եք, դուք այն սերունդն եք, որ կարողանալու եք մեր բոլոր հույսերը արդարացնել և ձեր տված երդումը այն բնարանի և մեծ մաշտոցի նկարի առջև անպայման իրականություն է դառնալու։ Ես ուզում եմ նորից ու նորից ձեզ շնորհավորել, ուզում եմ ձեր մանկական դեմքի մշտապես ժպիտ լինի, ուզում եմ երկնակամարի միշտ արևը փայլի և խաղաղություն լինի, ու ձեր գեղեցիկ իրազանքներ իրականանում։ Եվ ուզում եմ դպրոցի անունից և շնորհավորել և ցանկանալ ձեզ առողջություն ամենակարևորը, քանզի առողջ մարմնի մեջ առողջ հոգի, դա դուք հետո եք սովորելու։ Շնորհավոր ընկերանալ, շնորհակալ եմ։ Այսօր ձեր կյանքի ամենամեծ տոնն է, որևէ դուք ուսումնասիրեցիք դուք իմացաք հայոց անգլերենի բոլոր տարերը։ Առանց այդ տարերը իմանալու, առանց այդ տարերը կասկածելու, հնարավոր չէ հետագա կյանքի շարունակությունը, ձեր կյանքը մեր ապագան, մեր հույսերը։ Ես համոզված եմ, որ այն խոստումները, այն գեղեցիկ բառերը, որ դուք այսօր ասացիք ձեր ընտանիքին, մինչև վերջ հավատարիմ կլինեք այդ գաղափարներին։ Հաջողություններ եմ ցանկանում ձեզ, առաջին հերթին ցանկանում եմ առողջություն, ամենակարևորը դա է մարդկանց, որից հետո գիտելիքներ և այդ գիտելիքներով ամբողջ կյանքի ընթացքում դուք զարգացնեք, զորացնեք մեր այս փոքրիկ Հայաստանը։ Բարի ճանապարհ ձեզ ձեր հետագա ուսումնառության ընթացքում։ Ապրեք։